Դաժանացել ենք։ Դաժան չենք եղել, բայց դառել ենք։ Դե իրանցան ենք սովորել, կարճ ասած։ Ես կյանքում դաժան չեմ եղել, բայց պատերազմը ցույց է տալիս, որ պետք է ավելի լինես դաժան, ավելի ես իմ էլ ամենից են բան խոսքեր չեմ ուզում արտահայտել լրիվ։ Դե մենք էլ մը գործ անում ենք, նահաշտամ, ասում ենք ինչ է հայրենիքը, դա ծաղկեցում էլ թող գրողներն, բանաստեղծներն ասեն։ Հիմա մեր տղաները ջահելություն ասնանը, կռում է հանուն հայրենիքի, հանուն ազատության, հանուն անկախության, հանուն մեր հայրենիքի։ Հոմա գրելուց առաջ մտածում ենք, որ այսօր անպայման պիտի վերջացնենք։ Երևի մի ժամից 2 ժամից սկսենք օպերացիան եւ հաստատ համոզված ենք, որ այսօր անպայման Հոմարում կնստենք։ Մենք 100% դա համոզված ենք, որովհետեւ մեր տղեկի ուժերի վրա մենք կասկած չունենք։ Եվ հետևակը դանդաղ, բայց վստահ սկսեց բարձրանալ սարն ի վեր, ճանապարհն ի վեր։ Բարձունքը մոտենում էր, խտանում մութը։ Եվ թշնամին նահանջում է, թողնելով դիակներ, զրահատեխնիկա ու զինամթերք, իսկ լուսաբացին կապի մյուս ծայրից լսվում է. «Շնորհավորում եմ, Օմարի լեռնանցքը գրավված է»։